Եթերում տնտեսական լուրերն են չկորումպացվող հեռուստադիտողի համար։ Այժմ առաջարկում եմ ամփոփ ծանոթանալ նախորդ չափածվա տնտեսական կարևորագույն իրադարձություններին։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նիստը հրապարակել է դեղորայքի իրացմամբ զբաղվող Կուրացիո ընկերության և համակարգչային տեխնիկայի իրացմամբ զբաղվող Ֆրիջ Կոմպյուտեր Սանուցրայի հանդեպ հարուցված վարչական վարույթների արդյունքները։ Ըստ այդմ Կուրացիոն տուգանվել է 10 միլիոն դրամով, իսկ Ֆրիջ Կոմպյուտերսը տարեկան շահույթի 1% չափով։ Եվ հիմնականում այն մրցույթներում, որտեղ միակ մասնակից է հանդիսացել, շատ բարձր գնային առաջարկներ է ներկայացրել, ինչպես նշեցի մի քանի անգամ ավելի բարձր գին, իսկ այն մրցույթներում, երբ նաև եղել է երկրորդ ընկերությունը, եղել է մրցակից ընկերություն, շատ ցածր են եղել գնային առաջարկներ, անգամ ինքնարժեքին մոտ գնով է գնային առաջարկներ ներկայացրել, այսպիսով մուտքի խոչընդոտներ ստեղծելով մրցակից ընկերությունների համար։ Բացի կորցրած շահույթից մոտ 1.5 միլիոն դրամ վնաս ենք կրել, քանի որ ժամկետ անցնելուց հետո մենք դա վաճառել ենք որպես անասնակեր։ Հետո ինձ առաջարկեցին չէ, անպայման պիտի աշխատավարձ տեղեկացնեի։ Ասի, բայց այն չի նշանակում, որ դուք ասում եք գովազդ եք անում, որ պիտի միայն անձնագրով և սոցխարտով կտրամադրվի և նոտբուք և կոմպյուտեր, ոչ է որոշակի քերի տվյալներ իսկապես եղել են, թե քերի հրապարակում գովազդում, բայց որ այն, որ իրականությանը չի համապատասխանում ամբողջությամբ այդ գովազդը, դա եւս ճիշտ չէ։ Աղաղակող չարաշահումներ հյուսիս հարավ ավտոմոբիլային ճանապարհի շինարարության ընթացքում։ Վերահսկիչ պալատի կողմից հայտնաբերվել են բազմաթիվ խախտումներ, ստուգումներից պարզ է դարձել, որ բետոնի որակը ցածր է, շինարարությունն իրականացվում է տեխնիկական էական թերություններով։ Ճանապարհ շինարարները չեն պահպանում բետոնի պահանջվող հաստությունը։ Պաշտոնանք է արվել ծրագրերի իրականացման գրասենյակի տնօրենը։ Մենք խորապես համոզված ենք, որ ատկատներ կոչված երևույթը գնում են հենց այս գումարներից։ Մենք խորապես համոզված ենք, որ անհիմն, հաճախ առանց հիմքերի, հաճախ առանց տրամաբանության, նախարարի մեկ հրամանով վերադիր ծախսերը 5.3%-ից դառնում է 13.5%։ Ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալների համաձայն այս տարվա առաջին եռանցյակում անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանի տնտեսությունում օտարերկրյա ներդրումների ծավալը նվազել է 12%-ով։ Ավելին, օտարերկրյա ուղղակի ներդրումները նվազել են ավելի քան 35%-ով։ Հիշեցնենք, պաշտոնական տվյալների համաձայն անցած տարի էլ նախանցած տարվա համեմատ էին օտարերկրյա ներդրումները նվազել 8%-ով։ Կենտրոնական բանկը հրապարակել է 2012 թվականի ֆինանսական կայունության մասին հաշվետվությունը։ Եզրակացությունը մեկն է։ Արտաքին աշխարհում տեղի ունեցող իրադարձությունները, մասնավորապես Եվրամիության ճգնաժամային վիճակը, էական ազդեցություն չեն թողել մեր ֆինանսական համակարգի վրա։ Անգամ 2008 թվականի համաշխարհային ճգնաժամի ընթացքում մեր տնտեսությունը անկում ապրեց 14%-ով, իսկ ֆինանսական համակարգի համար ասես ոչինչ չէր եղել։ Իրական և ֆինանսական հատված։ Մեկում փոթորիկ, մյուսում մեղմ քամի։ 2008 թվականի համաշխարհային ճգնաժամն անգամ էական վնասներ չհասցրեց մեր ֆինանսական համակարգին։ Ի տարբերություն եվրոպական բանկերի, որոնք կորցրել էին կրած վնասների հաշիվը, մեր ֆինանսական համակարգում ընդամենը աճի տեմպի դանդաղում և շահութաբերության անկում արձանագրվեց։ Ու ոչ ավելին, լուրջ ցնցումներ չեղան։ Բանկային համակարգը նման է շատ լավ կառուցված շենքի, որը դեռ մինչև հիմա լավ բնակեցված չի։ Ամուր, լավ, որակյալ շենք է, բայց բնակիչների թիվը շատ մեծ չէ։ Եվ գուցե նաև պատճառներից մեկը, որ կայունությունը պահպանում է անգամ ճգնաժամների պարագայում, այն սա է։ Այսինք չբնակեցված լինել այս պարագայում նշանակում է, որ տնտեսության իրական հատվածի հետ կապերը ավելի թույլ են։ Այդ կապի բացակայության հետևանքով էլ իրական հատվածի ռիսկերը չեն փոխանցվում ֆինանսական համակարգին։ Իրական և ֆինանսական հատվածի սերտ կապի մասին վկայող ցուցանիշը վարկեր համախառն ներքին արդյունք հարաբերակցությունը։ Վարկերի ծավալը հնայում 2012 թվականին ավելացել է 7.1%-ով, հասնելով 38.6%-ին։ Մենք այս առումով իհարկե որոշակի առաջընթաց ունեցանք, բայց մեր առաջընթացը պայմանավորված էր ոչ այնքան իրական աճով, ինչքան տնտեսության մեջ անկումով։ Տեսեք, 2009 թվականից հետո կտրուկ մոտավորապես մակարդակը վարկեր հնա մոտավորապես 25%-ի վրա էր մինչև ճգնաժամը։ Ճգնաժամից հետո կտրուկը թռիչք եղավ մոտավորապես մինչև 40%-ը հասը։ Բայց սա կրկնում եմ, պայմանավորված էր, այո, կար վարկերի, վարկային ներդրումների աճ կար, բայց ավելի շատ պայմանավորված էր այն անկումով, որ հնա։
հնարին ենակ, որ մենք տեսանք։ Նորություն չէ, որ արտաքին աշխարհում տեղի ունեցող ցանկացած իրադարձություն կարող է ազդել մեր ֆինանսական համակարգի վրա։ Կենտրոնական բանկի 2012 թվականի հաշվետվությունը վկայում է, որ արտաքին ցնցումները եւ մասնավորապես Եվրոպայում տիրող ճգնաժամային վիճակը էական ազդեցություն չեն ունեցել մեր երկրի ֆինանսական համակարգի վրա։ Կենտրոնական բանկը հաճախ անցկացնում է ստրես տեստեր, որոնց միջոցով փորձում է պարզել, թե տնտեսական այս կամ այն վիճակում ինչպիսի կորուստներ կկրեն բանկերը։ Պարզ և միջին վարտության ստրես տեստերը մեր ֆինանսական համակարգում որևէ տիպի խնդիր չեն առաջացնում։ Ամենաբարդ աստիճանի ստրես տեստերի դեպքում, այսինքն ամենավատատեսական, ամենահոռետեսական ստրես տեստի դեպքում, նոր մեզ մոտ հնարավոր է որոշակի չափով իշտի կապիտալի համարժեքության նորմատիվը պահանջվողից ցածր, ինչը խնդիր չի կրկին, քանի որ իրացվելի են բոլոր բանկերը, մեզ մոտ առավել քան պահանջվում է։ Մեր բանկային համակարգում մեծ է նաև արտարժույթի ծավալը, հետևաբար արտարժույթի ռիսկերը նույնպես կարող են փոխանցվել մեր ֆինանսական հատվածին եւ ազդել համակարգի կայունության վրա։ Հաճախորդի դրամային հոսքերը արտարժութային է, բանկը գնահատում է այդ ռիսկը ու բանկը տրամադրում է արտարժութային վարկ։ Եթե դրամային է, բանկը գնահատում է եւ տրամադրում է դրամային վարկ։ Ու այստեղ հենց բանկի արտարժութի տնօրինման նորմատիվի պահանջը, որ սահմանելա կենտրոնական բանկը, սահմանափակում է նաեւ բանկին, որպեսզի բանկը շահագրգռված չլինի շատ արտարժութային վարկեր ներգրավելուն։ Առնվազն գոնե շահագրգռված լինի այն չափը, որ չափով դա կփակի տրամադրելուն վարկեր, այն չափը, որ չափով դա կփակի իր արտարժութային դիրքը։ Մեր ֆինանսական համակարգի կայունությունը առաջիկայում եւս մեկ փոքրիկ փորձություն է սպասվում։ Գազի ու էլեկտրաէներգիայի ցանկացումը տնտեսական համակարգում կարող է վճարունակության եւ վարկունակության հետ կապված խնդիրներ առաջացնել։ Մենք նորմալ համակարգ ունենք եւ ավելի մեծ, այսպես ընդունված է, չէ՞, մարտահրավեր տերմինը բանանել կիրա օգտագործել, ավելի մեծ մարտահրավերների դիմակայելու մեր համակարգը հնարավորություն։ Հայաստանում, ինչպես նաև ամբողջ աշխարհում, շուտով ներդրվելու է Բազել 3-ը։ Բանկերի վերահսկողությամբ զբաղվող Բազելի կոմիտեն մշակել է նոր ծրագիր, որը պահանջելու է բանկերից, որպեսզի նրանց բաժնետիրական կապիտալը կազմի ակտիվների առնվազն 4.5%-ը, կապիտալի համարժեքությունը կախված երկրից պետք է կազմի 14-16%։ Եվրոպական երկրների մեծ մասում հիմնականում բանկերի կապիտալի համարժեքությունը 8% է, իսկ Հայաստանի բանկային համակարգում 12%։ Հետևաբար անցումը Բազել 3-ին ֆինանսական համակարգ ավելի հեշտ կլինի։ Հաղորդման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ այսօր սահմանված տարադրամի փոխարժեքին և թանկարժեք մետաղների գներին։ Ավարտվեց տնտեսական լուրերի հերթական թողարկումը։ Ձեզ հետաքրքրող հարցերի և առաջարկների համար կարող եք զանգահարել մեզ 010-39-64-64 հեռախոսահամարին կամ գրել մեր էլեկտրոնային հասցեին։ Միջև նոր հանդիպում։